Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր կլուծենք շտեմարանի բաժին 3-ի 5-րդ վարժության առաջադրանքները։ Գրենք վարժություն 5, առաջադրանք առաջին։ Այն արժեքի դեպքում 2 5 թվազույգը կլինի ax մինուս 3y հավասար է 7 հավասարման լուծում։ Գրենք ax մինուս 3y հավասար է 7, հետևյալ հավասարումը լուծելու համար հավասարման մեջ x-ի արժեքի տեղ տեղադրենք 2, որովհետև մեր թվազույգը 2 5-ն է, y-ը հավասար է 5։ Տեղադրենք x-ի և y-ի արժեքները, կստացվի 2a մինուս 3 անգամ 5 15 հավասար է 7։ Այստեղից 2a-ն հավասար է 7 պլյուս 15 22 և a-ն հավասար է 11։ Ընտրենք ճիշտ տարբերակը, երկրորդը։ Լուծենք երկրորդ առաջադրանքը։ Գրենք այստեղ x քառակուսի մինուս 2 մոդուլ x մինուս 3 հավասար է 0։ Հետևյալ քառակուսային հավասարումը լուծելու համար այստեղ x քառակուսին կարող ենք ներկայացնել հետևյալ ձևով, գրենք մոդուլ x բարձրացած քառակուսի և մինուս 2 մոդուլ x մինուս 3 հավասար է 0-ի։ Այստեղ հետևյալ հավասարումը լուծելու համար մոդուլ x-ը նշանակենք որևէ տառով, գրենք նշանակենք մոդուլ x-ը, ենթադրենք p-ով, այստեղ մոդուլ x-ի քառակուսին կստացվի p քառակուսի մինուս 2p, հա, մինուս 3 հավասար է 0-ի։ Դեն հավասար է b քառակուսի մինուս 4ac, որն էլ հավասար է 2-ի քառակուսին 4, մինուս 4 անգամ 1 անգամ մինուս 3։ Սա էլ հավասար է 4 պլյուս 12 հավասար է 16։ P1-ը հավասար է մինուս b պլյուս արմատ d բաժանած 2a, P2-ը հավասար է մինուս b մինուս արմատ d բաժանած 2a։ Սա էլ հավասար է, մեր մոտ b-ն մինուս 2 է, մինուս b-ն կլինի 2, պլյուս արմատ 16-ը դա 4-ն է, բաժանած 2 անգամ 1։ Սա էլ հավասար է 3։ Նման ձևով 2 մինուս 4 բաժանած 2 անգամ 1 հավասար է մինուս 1։ Քանի որ մոդուլ p-ն դա մեր մոդուլ x-ն էր, և մոդուլից բացասական արժեք դուրս գալ չի կարող, հետևաբար մինուս 1-ը լուծում չէ, գրենք լուծում չէ, չի բավարարում, այո։ Այստեղ գրենք մոդուլ x-ը հավասար է 3, x-ն էլ հավասար է պլյուս մինուս 3-ի, այսինքն պատասխանը պլյուս մինուս 3, երրորդ տարբերակը։ Գրենք երրորդ առաջադրանքը։ 5-ի x աստիճան պլյուս 5-ի x պլյուս 1 աստիճան հավասար է 1.2-ին։ Այստեղ գրենք 5-ի x աստիճան պլյուս 5-ի x պլյուս 1 աստիճանը կարող ենք գրել 5 անգամ 5-ի x աստիճան, որն էլ հավասար է 1.2-ի։ Կատարենք նշանակում, գրենք նշանակենք 5-ի x աստիճանը որևէ տառով, նշանակենք օրինակ t-ով, հա, այստեղ կստացվի t պլյուս 5 անգամ 5-ի x աստիճան, այսինքն 5 անգամ t, 5t, հավասար է 1.2-ի։ Կստացվի 6t-ն հավասար է 1.2-ի, t-ն հավասար է 1.2-ը բաժանած 6-ի, 0.2-ի, այսինքն t-ն հավասար է 0.2-ն էլ, դա 1/5-ն է։ Գրենք 5x աստիճանը հավասար է, ստացանք 1/5, գրենք 5x աստիճանը հավասար է 1/5-ը, դա 5-ի մինուս 1 աստիճանն է, որտեղից x-ը հավասար է մինուս 1-ի։ Ընտրենք ճիշտ տարբերակը, չորրորդը։ Գրենք չորրորդ առաջադրանքը։ Լոգարիթմ x քառակուսին հավասար է լոգարիթմ քառակուսի x։ Գրենք սա համարժեք է օգտվելով լոգարիթմի հատկությունից, լոգարիթմական թվի աստիճանը գալիս է լոգարիթմի դիմաց, այսինքն երկուսը գալիս է դիմաց, լինում է 2 լոգարիթմ x հավասար է, գրենք այստեղ լոգարիթմ քառակուսի x, սա էլ համարժեք է, 2 լոգարիթմ x-ը բերենք հավասարման, տեղափոխենք հավասարման մյուս կողմ, այսինքն կստացվի լոգարիթմ 2 լոգարիթմ, կստացվի լոգարիթմ քառակուսի x մինուս 2 լոգարիթմ x, բոլորը 10 հիմքով, հա, հավասար է 0-ի։ Գրենք սա էլ համարժեք է, այս հավասարման մեջ լոգարիթմ 10 հիմքով x-ը դուրս բերենք ընդհանուր արտադրիչ, կստացվի լոգարիթմ 10 հիմքով x մինուս 2-ը հավասար է 0-ի։ Այստեղ ստացվում է արտադրյալ, իսկ մենք գիտենք արտադրյալը 0-ի, երբ իր արտադրիչներից որևէ մեկը հավասար է 0-ի, այսինքն գրենք կամ լոգարիթմ 10 հիմքով x-ն է հավասար 0-ի, կամ լոգարիթմ 10 հիմքով x, x-ը մինուս 2-ը հավասար է 0-ի։ Այստեղից ստացվում է x-ը հավասար է 10-ի 0 աստիճան, որն էլ հավասար է 1-ի։ Այստեղ կստացվի լոգարիթմ 10 հիմքով x-ը հավասար է 2-ի, այսինքն x-ը հավասար է 1-ի և այստեղ էլ հավասար է 10-ի քառակուսի, որն էլ հավասար է 100-ի։ Այստեղ թաբն էլ գրենք, թաբը մոռացանք, հա, գրենք մեր թաբը, որ x-ը դրական է, x-ը մեծ է 0-ի, 1-ը և 100-ը բնականաբար բնական թվեր են, դրական են, հետևաբար մեր ճիշտ տարբերակը, հա, պատասխանը, ճիշտ տարբերակը երկրորդն է, 1 և 100։ Շնորհակալություն դիտման համար, խնդրում եմ բաժանորդագրվել հետագա վիդեոդասերը բաց չթողնելու համար։